Նախ հարցնագրեմ, որ դուք շարունակում եք նույն պահվածքը և փաստորեն անվանարկում եք ոչ միայն ընդդիմությանը հանձնաժողովի նախագահին, այլ նաև հենց ժողովրդին ինքներդ եք անվանարկում։ Իմ հարցերը հետևյալներն են։ Առաջինը, մեծամասնությունը նաև որոշ ժամանակ առաջ ներկայացրել էր և նման բարձր գնահատականներով խոսում էր Քրիստինե Գրիգորյանի մասին։ Կարճ ժամանակ անց Տիկին Գրիգորյանը հրաժարական տվեց։ Ձեզ հայտնի է, ի վերջո, Տիկին Գրիգորյանը ինչու է հրաժարական տվել, որն է երաշխիքը, որ Տիկին Մանասյանը նույնպես չգնա այդ ճանապարհով։ Արդյոք չեք տեսնում այստեղ հիմնարար սկզբունքային հակասություն այն գործառույթների մեջ, որ մարդուրավունքների պաշտպանը պետք է իրականացնի, իրական ապահովելով պետական կառավարման մարմինների նկատմամբ ըստ էության հսկողական գործառույթ։ Եվ արդյոք պատճառներից մեկն էլ նա չէ, որ ինչպես որ միջազգային պրակտիկայում ընդունված է, մարդու իրավունքների պաշտպանը որպես կանոն հանրության կամ քաղաքական ընդդիմության ավելի շատ վստահությունը վայելող անձ պետք է լինի։ Դրա ամենավերջին օրինակը նույն Վրաստանն է, երբ որ ընդդիմադիր խմբակության պատգամավորը դարձավ օմբուդսմեն Վրաստանի։ Արդյոք այս հարցը քննարկման առարկա եղել է ձեր մոտ։ Ի վերջո, երբ որ դուք խոսում եք Էդգար Ղազարյանի թեկնածության առաջադրման մասին, ձեզ հայտնի է սահմանադրության նորմը, որ յուրաքանչյուր ոք իրավունք ունի հանրային ծառայության պաշտոնում զբաղեցնելու ակնկալիք ունենալ։ Եվ վերջին հարցը, երբ որ դուք խոսում եք մարդկանց վարքագծի մասին, արդյոք տեսնում եք միակ լուծման տարբերակը այն, ինչ որ հրապարակայինորեն վիրավորել, սպառնալ, թե դրա համար իրավական գործընթացներ կա և կարող էիք պատշաճ իրավական գործընթաց իրականացնել, ինչու չեք իրականացրել։ Շնորհակալություն, նախ ես արդեն ասացի, որ պետք չի տրվել էմոցիաներին, հնարավորինս պետք է զուսպ լինել, բայց ինչ վերաբերվում է Տիկին Գրիգորյանին, ապա պատեհ պահին ես կարծում եմ դրա մասին, ուրեմն մեր հանրությունը պատշաճորեն կտեղեկացվի։ Տիկին Մանասյանի անարչարության վրա ես չեմ կասկածում։ Ինչ վերաբերում է ձեր օրինակին, որ ընդդիմադիր խմբակցությունից է MIP ընտրվել, ես կարծում եմ եւ ես վստահություն ունեմ, որ MIP ինստիտուտը հնարավորինս անաչար պետք է լինի եւ դուրս ուրեմն քաղաքական պրոցեսներից եւ պետք է քաղաքականացված լինի։ Այս իմաստով ես հիշում եմ, որ Տիկին Գրիգորյանի թեկնածությունն էին քննարկում, էլի խոսվում էր նրա մասին, որ արդարադատության նախարարությունից է գալիս և կասկածի տակ էր դրվում անաչառությունը, բայց բոլորովին հակառակը ապացուցվեց նրա աշխատանքով, նույնը ես վստահ եմ, որ լինելու է նաև ուրեմն Տիկին Մանասյանի առումով։ Ինչ վերաբերում է իրավական գնահատականներին, այո, ճիշտ է, կան ուրեմն իրավական գործընթացներ, որոնցով կարելի առաջ շարժվել և լուծել հարցերը և ուրեմն այլ ճանապարհ չընտրել, բայց իրավիճակները տարբեր են, ես էլի եմ կրկնում, յուրաքանչյուր դրվագին պետք է նայել դրա ամբողջության մեջ, և ես նաև ուզում եմ տեղեկացնել, որ ես ինքս դիմել եմ դատախազություն, քիչ առաջ իմ նշած փոխկապակցվածությունը դեպքերի ուսումնասիրելու վերաբերյալ, սա էլ ըստ էության այն ճանապարհն է, որի մասին դուք նոր խոսեցիք, այո, պետք է գնանք իրավական ճանապարհով և հնարավորինս խուսափենք ուրեմն էմոցիոնալ պորտքումներից, անկախ դրանից, թե ինչ աստիճանի սադրանքներ են իրականացվում մեր նկատմամբ։ Շնորհակալություն։ Արձագանք պարոն Մինասյան։ Տեսեք, նկատի առնելով, որ ի վերջո ազգային ժողովը բարձագույն օրենսդիր մարմինն է և այս հաստատությունը պետք է առաջնահերթության կարգով քննարկի երկրի առջև ծառացած մարտահրավերները։ Արդյոք այնուամենայնիվ որպես մարդու իրավունքների պաշտպան թեկնածու քննարկման ժամանակ կարող եք հրապարակել, թե ինչպիսի թեկնածուներ եք դուք դիտարկել, ինչ չափանիշներով եք փորձել առաջնորդվել և ինչու են տրվել Տիկին Մանասյանը։ Նկատի առնելով նաև ձեր պահվածքը, արդյոք օրինակ քննարկել եք ոստիկանության աշխատակիցներից MIP թեկնածու առաջադրելու հնարավորություն, հատկապես այն ոստիկաններից, որոնք որ բռնություններ էին գործադրում քաղաքացիների նկատմամբ, պատգամավորների նկատմամբ, և նկատի առնելով, որ Տիկին Մանասյանը ի վերջո հանրային մեղադրող է։
որքանով է համապատասխանում իր այս կարգավիճակը մարդու իրավունքների պաշտպանության ձեր իսկ կողմից մատնանշված չափանիշների բավարարման առումով։ Նախ մեր ներքին քննարկումների մասին, մենք բավականին ուրեմն երկար եւ արդյունավետ քննարկումներ ենք ունեցել մարդու իրավունքների պաշտպանի թեկնածության վերաբերյալ եւ խմբակցությունը կայացրել է որոշում եւ ըստ այդ որոշման ես հիմա ներկայացնում եմ MIP թեկնածուին։ Ես այսքանով կսահմանափակվեմ MIP թեկնածուի առաջադրման վերաբերյալ ձեր հարցին պատասխանելիս, բայց նաև ինձ զարմացնում է, որ դուք ասում եք ընտրեիք ոստիկանների, որոնք, չգիտեմ, բռնություններ էին գործադրում քաղաքացի նկատմամբ, ինձ զարմացնում է ձեր հարցը, որովհետև դուք առաջադրել եք, էլի եմ ասում, մի թեկնածուի, ով հայ ժողովրդին անվանարկում է, ու դուք հիմա ինձ այդ հարցն եք տալիս։ Ձեր նախորդ հարցում էլ ասում եք, բոլորն իրավունք ունեն սահմանադրության համաձայն ուրեմն առաջադրվելու հանրային այդ պաշտոնին։ Այո, իրավունք ունեն, պարոն Մինասյան, բայց դուք քաղաքական ուժ եք և դուք քաղաքական պատասխանատվություն եք կրում ձեր կողմից առաջադրված թեկնածուների համար։ Եվ ձեր կողմից առաջադրված թեկնածուն, եթե գալիս է և որևէ մի վայրում ձեր կողմից նրան ընձեռված հարթակում հանձնաժողովի նիստում հայ ժողովրդին անվանում է ադրբեջանա-թուրքական, դա ձեր թեկնածուն չի ասում, դա դուք եք ասում, դուք բոլորդ, ովքեր որ առաջադրել եք այդ թեկնածուին։ Շնորհակալություն։